Ինչ եք լսում առհասարակ։ Տարբեր ոչ երաժշտություններ։ Օրինակ։ Դե մեր շոու բիզնեսից բոլորին էլ լսում եմ։ Վայ։ Վայ։ Ինչ հավորա։ Չէ։ Բոլորին ասելով։ Ո՞նց եք այդքան հավորություններ լսում։ Չէ, չէ։ Ուրեմն ասեմ, որ կային տարիներ, որ կար եւ շոու, եւ բիզնես։ Եվ ես շատ ուրախ եմ, որ ես այդ ներկայացուցիչներից եմ եղել, որ վայելել է այդ ոսկե դարը Հայաստանում։ Ոսկե ամիսը, որ դա դարը շատ կարի դա։ Դա այնքան երկար էր թվում, ամիս չէր դա։ Միջալուց առաջ դիգրամետի ժամանակ էր։ Մի անգամից նեղվեց, կան ուրախ երգեր, ինք ուղակի չի լսել։ Okay. Օրինակ վերջերս Անդրեյ նոր ձայնասկավառակը եկավ։ Այո։ Ճիշտ է։ Ինձ ուղարկին չեք տվել ձայնասկավառակը։ Էտամ ի՞նչ անեմ, որ չեք լսելու։ Ամեն դեպքում ես այս ուզում ասեմ, դու գաս։ Իմոտ այդքան բան կգա։ Ո՞նք եք ուզում ասել։ Հա՞։ Ո՞նք եք ուզում ասել։ Ես։ Իսկ ո՞նք ես։ Ահա։ Զերևում որտեղ մի անգամ էս զգացում է, դա։ Քանի որ անկեղծ ես, արի ուրիշ հարցան։ Բա ու՞մ չես սիրում։ Ում չեմ սիրում։ Չեմ սիրում։ Մարդկանցից թե շոու բիզնեսից նկատում։ Ես որպես աղջիկ, ով նման հոգեվիճակին, որպես աղջիկ։ Չէ, ես նման նախադասությունս ավարտ եմ։ Լավ եմ աթրել եք դեմքիս, որ ինչ մի բարքան։ Իմ սերքես, թեմ եմ տողտան, իմ սերքես, իմ սերքող հանուրդան։ Եղորդ մինչև սկսելը, հենց ասեմ 3-4, բոլորը ձերքերը վեր բարձացեք, գորացեք, նկարվենք բոլորը սիրալը։ 3, մտեք մեջը, ժողորդ, մտեք, ով տեղավորում է։ Էրիկ ու՞ր ես։ Էրիկ ու՞ր ծրաս։ 3 ու 4, ու՜։ Գիտեք ինչ բժիշկ եք դառնալու, այդ էլ որ հիմա մենք իմանանք։ Դատական։ Դատական բժիշկ։ Հարուստ եք լինելու, այդ կամենակարևորը։ Իսկ երկիշ լինելու եք, չէ՞, հեսա տես։ Տիպիա, տիպիա, սվաբոդե։ Словно птица в небеса, я свободен. Серёжа свободен. Ես հիշում եմ ընդամենը մեկ օր, որ ես երկը շատ եմ սիրել ու բարձր երկել եմ, այդ օրն էր, որ զորացրվում էի, այդ օրն էր։ Բարձր երկելով գալիս էի։ Մի հատ էլ ստեղից։ Մի հատ էլ եկեք։ Հատ էլ։ 3, ձերքեր չմորանաք, 3 ու 4։ Ելեր։ Ձեր նկարն էր պրոստը, ես էլ չկամ։ Քանի էլ չի ասի իր տեղը, կարան խոսան, գնում ես նա ինչ են խոսում, իրան մի լսի, մեզ վատը մարդը ուզում է անում։ Սա մեդիաներով կլնգում են մեզ, անան հասավ, անջան հաստատ պետք անայի ձեր ասել անան։ Շուշանիկ նաճորդը, ոնց որ անան ասի։ Քաղաքի կեսը սուպերմարկետներում անից բռնում են, դուք ինձ ինչ ասեցիք, ոչ, չեմ հիշում, ասում եմ։ Երևի վատ է երկել։ Սովորել եմ Նոր Հաճինի արվեստի դպրոցում 6 տարի, դրանից հետո մասնակցել եմ տարբեր մրցույթների, մասնակցել եմ նաև Գյումրու 6-րդ փառատոնին, վերածննդին, որտեղ գրավել եմ ժյուրի համակրանք մրցանակը, նաև մասնակցել եմ մարզային մրցույթի, որտեղ գրավել եմ առաջի տեղը։ Եվ այս ամենը երկեցողությամբ։ Այո։ Չէ, ոչ, այո, ոչ, ոչ։ Ինչ եք երկելու։ Կկատարեմ Խոսե Խոսե Իմանյանասի երգը։ Իմացար։ Չէ։ Չգիտես։ Խոսե Խոսե։ Չէ։ Երիկը։ Խոսե Խոսե Մանյանա։ Խոսե Խոսե Մանյանա։ Ներկայացի ու ասա ինչի տենց տխուր է կար։ Տխուր չեմ, 27 տարեկան։ Թատերական ինստիտուտում եմ սովորում, դերասանական բաժին, վոկալով զբաղվում եմ արդեն 8 տարի։ Դաշնամուր եմ նվագել, ավարտել եմ դաշնամուրի բաժինը, պարուհի եմ պրոֆեսիոնալ։ Էլի Էլվան չկա, հաստատ սա հիշեցի։ Խաղով եմ զբաղվել ու բասկետբոլ։ 4 անգամ ինձանից փոքր եք տարիքով, բայց ես
8 անգամ ավելի շատ բան զուր է քո ապրեքը տրված իսկական ուրացական ուրացական իսկական ուրացական դուք երկչախումբ ունեք ինչքան հիշում եմ չէ կա այդ երկչախումբը կա երկչախումբս գրնկարտ շահեց գնաց քեսը դիրիժորից կոնտերմեստրից երկչներից սկսած մի 4 հոգի մնացել եմ սոլի դես ամամ շատ լավ է գրնկարտ շահեց գնաց ակերտ ասած մնակ Яна Берт. Яна Берт. Берт? Айо. Инч Берт? Берт. Крепость. Псевдоним на дзер. Гамаря. Яна Крепость? Дук, елюй тэк унэнум ишпэс хаскацай санван нэрко, айсэнгэ ерчу ек. Айо. Вор тэгэ геркум? Бертум. Нет, слава богу, нет. Ну, по концертам. В основном концерты. А, Ереванум, Хаястанум, Чакирком? Не, я не с Армении. Портевицик, ба. Москва, Израиль. Что-то Арбер Баннер, как 50 на 50. Москва, Израиль. Портевицик, ба. Октемберян. Аревдели. Аргели Жоу. Hello. Hello. Неркаца концерт. Хованес Калоян Джавах. Арам Еремьян. Карасуеркутив. Либаран Берют. Երևան Պետրոսյան 63 տարեկան Երևան քաղաք։ Ես արդեն տեսնում եմ մեկ ընկեր ունեմ ժյուրի կազմում Շուշանի Կարեշացյանը։ Շատ լավ։ Որին պետք է ծանոթենք։ Այո։ Նույնիսկ ընկեր եք։ Որտեղից։ Որտեղից։ Կհիշեցնեք, ես դուք Այո, դուք ինձ Վան ռադիոյում հաղորդում եք նվիրել եւ ելույթ ունեցել Վան ռադիոյում։ Ահա։ Երկել եք։ Տերվում եմ տվե եւ երկել եմ դա իմ մենահամերգից առաջեր, հենց։ Մացակ իմ ռադիո վանը։ Երևանում մենահամերգից առաջեր եւ մի անգամից ես վան ռադիոյով կարողացա ողջունել երկաթայինների բացակայությունից հետո Երևանին չի եղել, ես կարողացա ողջունել հարազատ քաղաքին եւ Իսկ որտեղ եք։ Ես Նեդերլանդներում եի ապրում։ Պարոն Գևորքյան, եկեք ընդհանրացնենք։ Դուք Վանաձորից եք, ապրում եք Նեդերլանդներում։ Ոչ, ես ապրում եմ հիմա Երևանում, բայց Վանաձորից եմ։ Երբեմն հրավիրվում եմ, գնում եմ ավտոսահման ելույթների համար, ես եկել եմ մեհերին կարող եմ ասել Էրիկի ներկություն։ Ես Թիֆլիսում էի, որ ես հատուկ եկել եմ, որպեսզի մասնակցեմ իմ ելույթին։ Շատ լավ, դուք Վանաձորից եք, որ Նեդերլանդներից եկել եք ռադիովան, բայց բնակվում եք Երևանում եւ Թիֆլիսից հատուկ եկել եք, որ այս երգը կատարեք։ Դե, ինչպես ասա Ամերիկայում, ինչպես ասում, this is the name of the game։ Ու նույնիսկ գիտեք ինչն ասում Ամերիկայում, շատ լավ։ Շատ եմ ուզում, որ դուք սիրո մասին երգ կատարեք։ Հիմա հայրենիքի մասին ասեմ, հետո սիրո մասին կասեմ։ Հայրենիքս էլ է սիրո հետ կապված, չէ՞, իրականում։ Լավ ասեք։ Հանուն հայության ամեր աշկության մեկ մեկ ու սիրենք եղբոր քրչպես Հայաստան ամեր թողլցվի սիրով Հանուն հայության ամեր աշկության Հայաստան ամեր թողլցվի սիրով Հանուն հայության ամեր աշխության մանուկները մեր թոժպտան ուրախ երկեն ու պարեն միշտ հայերենով ջահելները մեր թող սիրեն իրար հանուն հայության ամեր աշխության հայոց երկնքում հայոց լեռներում թրջունները մեր թող ճախինագիր Հայոց երկերում, հայոց լարվերում, հայոց երկամ է մեր, թողնչի կրտին, հանուն հայոցան, համեր աշկության, հայոց երկամ է մեր, թողնչի կրտին, հանուն հայոցան, համեր աշկության, կեցը աստամը կեցը այլում, այլում, Գերեզիկ անցում կատարենք դեպի սերը։ Սիրո մասին։ Իհարկե։ Դե լավ ասեմ, որ ասեմ։ Սերը թող թրճի։ Այո, չէ, չէ, սերը չի թրճում, սպասում։ Սերը։ Քեզ չսիրել է շատ դժվար բան է սիրցուքի քեզ է պատկանում սակայն իմ սիրուն ինչ ես հասկանում սիրել ավերիկա էլ ինչ եմ սիրում սակայն իմ սիրուն ինչ ես հասկանում
սիրել որ կա, էլ ինչ են սիրում, ծնվել ենք միան սիրելու համար, սիրել որ կա, էլ ինչ եմ սիրում, ծնվել ենք միան սիրելու համար, սիրել որ կա, էլ ինչ եմ սիրում, սիրել որ կա, էլ ինչ եմ սիրում, ոտր բաղթենա, որ չի սիրում, բարով պետրոսյան, շատ բան մեզ կհուշի ես երրորդ երգը։ Ուզում եք մի հակամի չորրորդը կարում։ Ինչի մասին։ Սիրո մասին։ Հալավ սիրո մասին։ Հալավ։ Չէ։ Բարեր ասեք ես երաժշտությունը մոտավորապես կարում։ Մենք գնացնել եմ չես կարասին։ Չէ բարեր չուք ասեք։ Հայնց հետը բար իշե մենք հանով խոսում մորանում կներեք։ Ես հեղինակ կատարող եմ։ Ահա։ Համաշխարհային շանսոնի երկնակամարում բավականաչափ վաղ աստղ եմ, ինձ շատ են ճանաչում և ես բացի այդ ես եկել եմ այստեղ մի հատ ուրիշ միսիա ունեմ անելու, ես ուզում եմ Բիծ Բիլը, ես ուզում եմ համաշխարհային խաղաղության գործին մեր որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի միսիան անել և իմ երկից մի փոքրիկ կտոր երկել ձեզ համար, երկը կոչվում է Գեղ Սուրսեն, այսինքն պատերազմ բեմում, ես ինքնակենսագրական գիրք եմ գրել, որը կոչվում է Ճանապարհորդության ողջ հաղջվանքը։ Վաճառվում է մեզ մոտ այդ գիրքը։ Ոչ, մի կտոր կարդամ այդ գրքից մի քանի տող, Ռոտերդամ աշխարհի ամենամեծ նավահանգիստն է, իսկ ես իհարկե այնտեղ էի մի մեծ նավարկության համար, ու երբ առաջի քայլերս էի անում բեմում, ու արդեն համեմատում էին ինձ երկի ամենամեծերի հետ, դա ինձ սարսափելի շփոթեցնում, ներշնչում և պարտավորեցնում էր։ Իսկ ով էր համեմատում ձեզ մեծագույն երգիչների հետ, ով էր համեմատում։ Ռոտերդամում, որ նոր սկսեցի բեմական ելույթներ և իմ մասին շատ է գրվել, նույնիսկ Հայաստանում և արտասահմանում և Ամերիկայում ես կոնտրակտներ ունեմ, ելույթներ եմ ունենում։ Պարոն Գևորգյան, ինչին է պետք X ֆակտորը Հայաստանում։ Ես ուզում հարցնել։ Հենց այդ եմ ուզում ասել։ Ես նոր ասեցի արդեն։ Ես եկել եմ հասարակականի միսիան կատարելու և վերջապես հիմա ես հոզվում եմ ու հասկանում եմ, որ իզուր չեմ եկել։ Եվ հուսանք, որ այն ինչ նշած է, որ բարձրացեցիք ընթացքում ձեր խոսքերով, կարդարացնեք, որտեվ եթե… Դե հիմա ես իմ հետ միսիան կատարեմ խաղաղության համար և անցնեմ հիմնական երգին։ One shot in your top, another in your heart, a song to stop the war before it stops us all. One shot in your heart, another in my song, a stop to stop the war before it stops us all. We the makers of magic masquerade. All the strangers are home now, once again. All the clowns and masters of fun, everywhere. And the flamingo stars put fiesta in the air. Moonlight is the sign that it's time for love. Oh, sunshine, you inspire me so much. Ես գիտակցում եմ, որ ինձ Ռոտերդամում չեն հասկանա իրականում, բայց ստիպված պետք է ստոպ տայ, որովհետև կատարումը ինչքան էլ որ զարմանալի կնչի ձեր համար, այդքան դուրս չեկավ։ Ես շատ եմ ափսոսում, որ ձեզ չեմ ճանաչել մինչև այսօր, գիտեք ստեղ մի հատ էլ… Եվ հետո ես եմ աֆիշայի վրա ասեմ ինչ ագրված հիմա, մի նոր վերադարձով և անզուգական հեղինակային երգացանքով շարունակվում է Չարլզ Քրիդենսի Ռեյ Վանդը միջազգային համերգաշարքը։ Ռեյ Վանդը նշանակում է հրաշք շող։
Ես այդպես եմ հասկանում, հարգելի պարոն Գևորգյան, որ դուք այստեղ եկել եք հատուկ միսիայով, որը դուք կատարեցիք, այդ մեսեջը դուք մեզ հաղորդեցիք, մենք ընդունեցինք։ Շնորհակալություն ձեզ բոլորին։ Իսկ ինձ թվում է, որ X Factor-ը շատ փոքր պրոյեկտ է ձեզ համար և ուղղակի պետք չի ժամանակ ծախսել այս պրոյեկտի վրա։ Ես իմ միսիան կատարեցի, շատ ուրախ եմ, շատ հիանալի ժամանակ ընկերեց տեսա ծանոթացաբոլորի, թե շնորհակալություն բոլորին։ Գիտակցում եմ, թե ինչ մեծ զբաղվածություն ունեք ու ինչքան մեծ շրջագայություններ են ձեզ սպասում, ինձ թվում է կարելի է զիջել մնացած մասնակիցներին, որպեսզի նրանք շարունակեն այստեղ մնալու։ Շնորհակալություն։ Ես իմ միսիան կատարեցի, շատ ուրախ եմ, որ եկա։ Այո, այո։ Շնորհակալություն ձեր միսիայի։ Այնպես որ ձեզ ամուր առողջություն, որպեսզի բոլոր ձեր երազանքները իրականանան։ Ոչ։ Շնորհակալություն ձեզ բոլորին։ Ստեցություն ձեզ, պարոն Գևորգյան։ Հա։ Շատ ուրախ եմ, ես կարողացա իմ ասելիքը ասել և հաղորդության համար մեսիջը հաղորդել։ Շատ լավ ելույթ ունեցա, շատ գոհեմ, ձեզ բոլորին շնորհակալություն։ Վերջ, քեզ ենք շնորհակալ, Գևորգ ջան, հաջողություն։ Պետք է ասեմ ոչ։ Լավ աստված ձեզ պապան, Գևորգ ջան, կհանդիպենք մենք մյուս տարի։ Շնորհակալություն։ Հո բան չի եղել։ Չէ, բան չի եղել, մերսի։ Միշտ եք տեսեք դուք մելանխոլիայի մեջ։ Չէ, հիմա չեմ։ Ինչ եք ակնկալում մեր պրոյեկտից։ Միատ էլ։ Ինչու եք ուզում երգչուհի դառնալ։ Լավ, կարևոր հարց։ Որովհետև շատ եմ սիրում երգել, առանց երգի ինչ չեմ պատկերացնում։ Շատ լավ, բայց ես իմ հարցը չէր, իմ հարցը ինչ եք ակնկալում մեր պրոյեկտից։ Դե էլ արդեն դուք կասեք։ Որտե՞ղ եք աշխատում։ Մեր խանութում աշխատեցնում ենք, ավել ճիշտ քրոջս հետ։ Ինքը ինչ խանութ, մթերային։ Չէ, զարմանալ, բայց շինանյութի խանութ։ Ինչ եք ծախում ընտեղ։ Շինանյութ, ասում, որ գալիս են, ասում եք հոսքի էս բանը։ Ազբեստը։ Ազբեստ, ազբեստ։ Կայկա, չգիտեմ, բոլ, սիլիկոն ու տենց էլ։ Սիլիկոն։ Դե սիլիկոնը ինչ որ չափով մոտ է։ Ես ուզում եմ հասկանալ, ինչ սպասելիքներ ունեք մեր պրոյեկտից, ինչ կտա մեր պրոյեկտը ձեզ, որ կօգնի ձեզ կայանալ ավելի որպես երգչուհի։ Դե եթե լանցնեմ, ակեր։ Այ ես քո ծավը տալեմ, նայ։ Մահացել եմ, թե ինձ տվում է։ Չակի չէ ուղակի շարունակելու, երևի բեմի պատճառով է, բայց կարևոր է դել փորձեցիք, հա։ Հա։ Իսկ ձեր խանութը նոր հարց առաջացավ մեզ մոտ, Նարդոսի վրա է գտնվում։ Ինչ է։ Խանութը։ Ինչ կներեք։ Խանութը Նարդոսի վրա է գտնվում։ Չէ։ Չէ։ Մի պահ պուլսս կորցրել էի, որովհետև։ Ինչը ձեր դուր չեկավ ձեր կատարվում։ Ոչ մի բանը։ Ոչ մի բանը։ Իսկ ոչ մի բանը, ամենաանկեղծ առաջի անգամ ենք այսպես լսում, որ անգից ասեց։ Եկեք ծափարեք անգից ցանամարը։
Չէ, մի գնացեք։ Բայց դուք կարողանում եք ավելի լավ։ Ես թվում է կարող եմ, բայց առաջին անգամներ հաստատ չստացվեց, որ 0 ես իմ։ Բրավո։ Չեմ զարմանա իհարկե ձեր ոչերի վրա, որովհետև փշաքաղվելու աստիճան տաղանդավոր էր հերախեք կան։ Զանան ասեց, այն ինչ որ մենք տարբեր մոտեցումներով, բայց վերջում արտահայտելու ենք, պատրաստվում ենք շատ մեծ մասել դա։ Չէ, կարիք չկա։ Դուք այսօր ձեր գործը մի քիչ վատ արեցիք, բայց մեր գործը լավ արեցիք, այսպես ասած։ Ես ձեզ ուրեմն մեծ աչքիկով ասում եմ ոչ։ Շնորհակալ եմ։ Ես ասում եմ ոչ։ Շնորհակալ եմ։ Ձեզ էլ են համս եկի կանենք։ Դե ոչը պարզ է, միայն հաստատ կհանդիպենք ձեր խանութում։ Դժվար է։ Լավն է։ Ոչ, քեզ ոչ ասեցի։ Չեք ուզում կամ տան։ Ոչ։ Չէ, ամեցեք։ Բայց դժվար հանդիպ։ Դժվար շնանյութ առնեք, ինձ թվում է։ Ավելի շուտ, չգիտեմ։ Օքի բուժարանում ավելի շուտ գուցե։ Դուք հենց նոր ուղարկեցիք ինձ հոգեբուժարան։ Ես զգում եմ, որ մի բան հետս էլ չի։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն։ Ձեզ ջան։ Երիկ գույցը մնա վերջի ստադիա։ Վերջանն է ինչ արել։ Ինչու՞ չգժվել։ Այ մամաջան։ Մեկ որ իրանց կասեմ, մոտ միշտ հերթ է։ Ես ուզում եմ ասել, ո՞նց էս բաճարում։ Մենք որ բանը անցկացնում են, մեշոք ցնեն։